Բացօթյա տաքացվող լողավազանով առանձնատուն, որը տաքանում է մինչև 70 աստիճան։ Մի րոպե, հա, Լինա ջան, էս ամառանոց եմն ա, ստեղ տեքստը տենց չեն ասում։ Բացօթյա տաքացվող լողավազան, որը տաքանում է մինչև 70 աստիճան։ Սենց ա ձևը, իմացի էլի, լավ, ես ցույց կտամ, եկեք։ Բացի լողավազանը, այստեղ ունենք նաև շոգեբաղնիկ։ Ամառանոց եմի ժողովրդին տենց չեն ասում, ասում են, ստեղ շոգեբաղնիկ ունենք, որ ստեղ մտնեք, դուրս գաք, էս հանգստի զոնայում նստեք, ռակ ուտեք։ Չէ, բա քունջութով սալատ։ Հայերի խասիաթ ա, քաղաքից դուրս էլ են գնում, մեկը 600 հատ շոր են տանում, դրա համար ունենք ստեղ հանդերձարան, երկու հատ, մի հատ աղջիկների, մի հատ էլ տղեքի։ Սալատ, սրբիչ, սախ կա։ Քանի էլ Լինա չի եկել, ասես, ստեղ մարշմելո կխորովենք, միանգամից ասեմ, ստեղ սարքում եք խորոված, մեջն էլ լիքը սո խորովածը, որտեղ պիտի վայելեք, դե իհարկե, 24 անձի համար նախատեսված տաղավարում։ Մի հատ էլ բարձր երաժշտություն, հայկական տաշտուշ, всё, քեֆը պատրաստ է։ Ձեզ չթվա, էս իմ մամայի ու պապայի հարսանիքի կասետն ա, PlayStation 5-ի համար խաղեր են, այսինքն ստեղ PlayStation 5 ունեք ու հանգստի սենյակ։ Ամրագրումների համար արագացրեք, գրեք մեզ, ամառանոց Էմին իհարկե։